Աղջիկներ, հիմա ձեզ ցույց կտամ, ինչպես կարող եք ձեր լոգինը գրել ձեր անվան դիմաց։ Շատ կարևոր է, խնդրում եմ, ձեր անուն ազգանունի կողքը կամ ձեր անունի կողքը գրեք ձեր լոգինը, դրեք ձեր նկարը։ Ուրեմն նայեք, Telegram-ում, բնականաբար Telegram-ի մասին է խոսքը, հիմա թող բացի, այս երեք գծիկները որ կան, սեղմեք երեք գծիկների վրա, որից հետո սեղմում եք насտրոյքի։ Այստեղ, սիրելիներս, երեք կետիկների վրա ենք կրկին սեղմում, изменить, եւ ձեր անունի կողքը գրում եք ձեր լոգինը, այսենց, ահա, ես հիմա իմով ցույց տամ, որ տեսնեք, 70, սա իմ լոգինն է, դուք էլ գրում եք ձեր լոգինը, դրեք ձեր նկարը, լիքը հնարավորություն կա սիրուն ինչ-որ նկարներ սարքելու, դնելու, մի խոսքով մի դրեք ծաղիկ, մի դրեք մութ ինչ-որ մի բան, մի դրեք ձեր երեխայի նկարը, առավել ևս կարաք դնեք ձեր ու ձեր բալիկի նկարը, բայց դուք լինեք մեջը։ Այստեղ սեղմում եք եւ նկար եք դնում։ Ես տեսեք փոքրիկ վիդեո եմ դրել, դա էլ է հնարավոր անել։ Այնպես որ սա կիրառեք անպայման, շատ կարեւոր է, որպեսզի միանաք նաեւ մեր ուսուցման խմբերին։